Մի աղջիկ նոր բնակարան է գնել եւ բնակարանի վերանորոգման համար կանչել է պրարաբին։ Ալո։ Այո։ Հայ, ես արդեն ձեր բնակարանում եմ։ Այո, համեցեք։ Պրակոլ չէ, պրարապ։ Բարև ձեզ։ Պրարապ։ Այո։ Ես պրակոլ եի կանչել։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ որպեսի իմ ես քվարտիրան վերանորոգենք։ Ես եմ ուզում դիզայնի այդ հատվածով զբաղվեմ, հա, որտեվ ես ուզում եմ սաղ տենց իմ գծագրով լինի բան, որտեվ ռուսախոս եմ եւ իրար հետ մենք հասկանանք ինչ կարելի անել, հա։ Ես դրա համար եմ եկել։ Համ, նո։ Լսում։ Ոմն, մած էս բանի պատերն ենք, հա, ընդհանուր ասենք, բանի զալի։ Զազալ էտա դահլիճ, դա, զալ։ Ես ինչ կգնամ, դուք երաշտության, երաշտական ինչ որ ուրեմն էտ երաշտական, այո, ձեզ ճիշտ են ասա, ես ուզում եմ զալում, որ ասեցի, էտ անկյունում զալի էս անկյունում լինի դաշնամուր, որտեվ ես երաշտական ընտանիքից եմ։ Իմ պապան մագի գործ արել էլի երկար տարիներ։ Հա։ Ես ուտեն շատ եմ ես կապտված երաշտության հետ, դաշնամուր եմ շատ սիրել, ամբողջ կյանքում ազել եմ նվագել։ Հիմա ուզում եմ ստեղ դաշնամուր, ավելի ճիշտ ռալյա։ Սպիտակ ռալյա։ Հասկացա, ռայալ։ Քանի որ ձեր անկյունը փոքր է, ստեղ ռայալ տեղ չի անի։ Ալուրջ։ Այո։ Լավ, ուրեմն ջութակ։ Այդ անկյունում ուզեմ լինի ջութակ, սիրուն դրած, այն իրապես դեմի աթորով էլի։ Հոնստեմ սիրուն ջութակը նվագեմ։ Լավ, խնդիր չկա, խնդիր չկա։ Մի հատ նայեք հյուրասենյակի պատերը, սենց լավ է։ Սենց հա ինքը 1 2 3 4 Այդ պատալոգը մի հատ է կարի։ Վականի հատ։ Իսկ 4-ը պատ մի հատ պատալոգ։ Այո։ Մենք չենք կարա, օրինակ, ես տես այդ պասը չի, ասա, չենք կարա մենք աչ պատնել անենք պատալոգ։ Ինչի համար։ Ինչի համար, որ վերևի հարևանը այդ պատալոգով չկարանա ջուր կաթածնի։ Ահա։ Խելքի հարց է, էլի, որտեվ ստեղ այն։ Երկրորդ, որ լյուստրայի լամպուշկեն փոխելուց էլ վերև չձգվեմ, գնամ ուղիղ պատի մոտ, ես փոխեմ։ Ահա։ Ես մենակ աղջիկ եմ, էլ ինձ տես բոլորը դժվար։ Ահա, շատ օրիգինալ է։ Կանենք։ Ոնց ուզում եք, իսկ հատակը ինչ ձև եք ուզում։ Հատակը, ուրեմն զալի հատակը, ուզում եմ, որ լինի գազոն։ Գազոն։ Հա, գազոն թող լինի։ Ինչ, այսինքն հող բերենք, լցնենք, սերմ ցանենք, որ գազոնաճի։ Այո, դուք այդ հողը բերեք, լցրեք, որտեվ ես հետագայում ուրիշ պլաններ ունեմ, էլի։ Ինչ պլաններ։ Ավ ձերս որ մի երկու կոպեկ փող ընկա, այդ հողը լրիվ փորել եմ տալու, մի հատ սեփական տուն գցեմ։ Հա, հերուն եմ նայել։ Հասկացա։ Իսկ կլինի մեկ առաջարկել ես անեմ, միինչև դուք քանի չեք խոսել։ Ահա։ Բաղնիկի հետ կապված եմ ուզում ինչ որ բան ձեզ ասել, ես առաջարկում եմ բաղնիկի պատերի գույնը անենք վարդագույն, ինքը ավելի տենց ինձ-իմ գույնը ավելի աղջիկների համար է։ Ի՞նչ, ահա դու ինչի՞ տեղս ես այդ բաղնիկ աղջիկ աղջիկ չեմ դել, ո՞վ։ Այդի օջախի բաղնիկը։ Օջախի բաղնիկ, լավ, հասկացա, իսկ բաղնիկն ու զուգարանը իրար հետ ենք անում։ Չէ, առանձին։ Առանձին անենք, որտեվ փորձը ցույց տվեց, որ այդ երկու բանը միաժամանակ անելը անտանելի անհարմար է, հա։ Մենք ուր առանձին։ Լավ, այդ դեպքում ասենք ննջասենյակ։ Ահա ննջասենյակ կնգատ հետ։ Չէ, ես նկատի ունեմ, որոշենք ննջասենյակի դիզայնը ոնց է լինելու։ Ահա, ահա, չէ, իհարկե։ Ահա։ Ես
ուրիշ բան չմտածեցի։ Ուրեմն նրանց ասենյակը այս դիմացից պատը, որ կա իր աբույը, ուզում եմ, որ աբույի վրա լինեն լիքը ոչխարներ։ Ինչի համար? Որ հաշվեմ, հաշվեմ քնեմ։ Իսկ աբույները ուզում եք լվացվող լինեն։ Աբույները լվացվող, ինչ արժի լվացվողը։ Ռուլոնը 8000 դրամ։ Իսկ չլվացվողը։ 4000 դրամ։ 4000 դրամ։ Ուրեմն չլվացվողից։ Չլվացվող։ Չլվացվողը թող չլվացվի, ինչ անում է Իրանը անում։ Թող չլվացվի, ինքն է հետո քոր գալու։ Ես էլ փող ծախսեմ։ Հասկացա։ Իսկ մահճակալը երկու տեղանոց ենք անում, թե։ Չէ, մահճակալը անում ենք 3 տեղանոց։ Ոնց 3։ Հենց 3 հապեք, որովհետև որ ընկերներս հավաքվում են մեր տուն, ասենք ուշա լինում, մենք չէ որ խնդացել ենք, բան։ Մեկ էլ ուշա լինում, ուզում են իրանք ելնեն գնան տուն, որ ասեմ երեխեք, այդ մի գնացեք տուն, մենք ստեղ քնելու տեղ ունենք, իրանք ասեն, չէ, չէ, սա մեր տաքսին կգա, կգնանք։ Լավ։ Իսկ կոշիկի պոլկա սարքելու ենք։ Կոշիկի պոլկա։ Չարեմովը կոշիկ կարդում։ Լավ, էլ ինչ եք ուզում։ Ամեն քանի որ ես վերջերս ձեռս փող անգնում։ Գալիս է փող էլի։ Ասում եմ սեյֆ։ Սեյֆ։ Հա։ Օկեյ, որտեղ եք ուզում։ Պատյեստում։ Ինչի պատյեստում։ Պատյեստում, որ մարդը տունը գող մտնի, չգտնի։ Իսկ լուսամուտները եվրո ենք անելու։ Լուսամուտները եվրո։ Ինչի համար։ Ձայնը մեկուսիչ։ Չէ, չէ, ես տունն են շուխուր չեմ անում, որ դրսի մարդկանց խանգարեմ։ Լավ։ Իսկ Միջանսկի պատը ինչ եք ուզում անենք։ Միջանսկի էս պատը իրան քանդեք ու նորից սարքեք։ Իմաստը։ Արա փող եմ տալի, աշխատեք, հա։ Լավ, ես տենց հասկանում եմ, դուք չգիտեք ռեմոնտը ընդհանրապես ինչ է, ոնց որ։ Ինչի՞ չգիտեմ, որ գիտեմ։ Ռեմոնտը, այդը։ Ռեմոնտը դա մի փոշոտ վայր է։ Որտեղ ցեմենտները, լապատկեքը, մալյարկեքը, բանվորները, չեմ ասի։ Հակվավ թեման։ Հա, ես ձեզանից ուրիշ բան չէի սպասում, ճիշտ ասած։ Լավ, խոսենք գումարի մասին, հա, խոսենք։ Գումարի մասին ես էի ուզում խոսայի, ճիշտ ասած։ Հա, որովհետև հասկացեք, մենք իրար նոր ենք ճանաչում, ես ձեզ չեմ վստահում, որ գումարը միանգամից տամ, հա, ինձ դեպիլիկ չդնեք։ Հաստատ չեք կարան ենց անեք, որ գումար միանգամից տամ, դրա համար որպեսի նաշելնի, որ մի կլորի գումարը ձեզ տամ, մինչ վերջ, և դուք գործը չանեք, եկեք ճիշտ հասկանում։ Գործը չեն, դրա համար ես գումարի մի մասը հիմա կտամ, մյուս մասը երբ որ գործը վերջացնեք, լավ։ Լավ, ինչքան եք հիմա տալու։ Ես ձեզ հիմա սկզբից կտամ 4 միլիոն, մնացած 8700 դրամը վերջում։ Լավ, պայմանավորվում եմ, շատ լավ, ես կտամ։ Գարիկ, շնորհակալություն Գարիկին։ Շնորհակալություն մեր հյուրերին, շնորհակալություն ձեզ, այսօր այս կարը կհանդիպենք մեկ շաբաթից շանթի եթերում։